Ստեփանակերտում կյանքը կարծես թե իսկապես վերադառնում է խաղաղ հուն, բայց Արցախի մյուս շրջաններ մարդիկ չեն շտապում վերադառնալ։ BBC-ի ռուսական ծառայության թղթակիցն այսպես է սկսում հոդվածը Արցախում մի քանի օր անցկացնելուց հետո։ Բերձոր Լաչինի միջանցքում խաղաղապահները լրագրողներին Արցախ թողնելուց առաջ զգուշացնում են. նկարահանել կարող են ամեն ինչ, բացի ուղեկալներից և զինվորականներից։ Առաջին կանգառը Աղավնո և Անդրանիկի ու նրա որոշման մասին։ Հաստատ է մնալու է իր գյուղում։ լրագրողներին ասում է, հայերն այն մարդիկ չեն, որ համակերպվեն պարտության հետ։ Բերձորը նորից հայերինը կլինի։ Սա կյանքի ու մահվան հարց է, մենք ընտրում ենք կյանքը։ Աղավնոյում Անդրանիկի հարևանուհին Այդան էլ հեռանալ չի պատրաստվում, Բերձորում չի մնա միայն, եթե ստիպեն Ադրբեջանի քաղաքացիություն ստանալ։ Պատերազմից հետո հատկապես հայտնի դարձած թաղավարդը շարունակում է լրագրողների ուշադրության կենտրոնում մնալ, որովհետև միշտ հետաքրքիր է ինչ է կատարվում գյուղում, որի ճիշտ կեսը զավթել է Ադրբեջանը։ Երկու դպրոցից մեկն էլ մնացել է այդ տարածքում։ Հայկական կողմում մնացած դպրոցի տնօրենն անհանգստանում է, որ ծնողների մի մասը երեխաներին դեռ դպրոց չի ուղարկում, որովհետև գյուղում խաղաղապահներ չկան։ Այստեղ եկող բոլոր ղեկավարներին խնդրում ենք, որ մեր գյուղերում էլ խաղաղապահների դիտակետ ավելանա։ 6000 բնակիչ ունեցող Մարտունիում դժվար է գտնել մի տուն, որը չի վնասվել Ադրբեջանի հարձակումից։ Մարտունեցիների 90%-ը վերադարձել է, հայտնում է քաղաքապետը։ Քաղաքում խաղաղապահներ կան և 2-3 կիլոմետր հեռվում ադրբեջանցիները լուռ են։ Կարող ենք մենք շփվել ադրբեջանցիների հետ, եթե նրանք վերաբնակեցվեն հարևան քաղաքներում և գյուղերում։ Դեռ վաղ է ասել։ Մենք թշնամիներ ենք, դեռ թշնամիներ ենք, չգիտեմ ինչ կլինի։ Ռուս խաղաղապահների հետ մարտունեցիները շփվում են, օգնում են իրար, ընկերություն անում։ Անի Ավետյան, ժամը լրատվական։